անյան խնդիրն է բացվում։ Շատ օրոցում հաբրի դադրան երկրում որտեղ բացակայում են մեկը դատավորը։ Երկու քիական գործով այլոց չի կարող իրականացնել որպես մանուպատոմիկ։ Քանի որ այն հանգամանքները, որ ես այժմ կներկայացնեմ, ուղղակի վկայում են նրա մասին, որ այս պայից հետո դու օրինակում դատարան չես։ Դու ի՞նչ նախատեսում ես, որ դա ոչինչ է համապատասխան նորմատիվ իրավական ակտեր եւ նախատեսային որոշումներ, որոնք ընդհանուր առմամբ վերաբերում են բանկային ինստիտուտին, բայց դրանք ամբողջությամբ մտածել անհրաժեշտություն չեն տեսնում, ընդհանրապես որ ամբողջ գաղափարը այդ օրենսդրական ձևակերպումների եւ նախատեսային որոշումների կանոնը նրանում, որ դատարանը ոչ միայն պետք է լինի օբյեկտիվ, անաչառ եւ անկողմնակալ, այն նաև այսպիսին պետք է երևան։ Այն հանգամանքները, ինչպես ես արդեն նշեցի, որը որ ես պատրաստվում եմ ներկայացնել, օբյեկտիվ դիտորդի պետանքունից ուղակի վկայում են նրա մասին, որ դու ոչ միայն օբյեկտիվ և անաչար և անկողմնակալ չեք կարող երևան դիտարկման, այլ նաև այսպիսին չեք կարող երևան։ Ուրեմն 2020 թվականին, հունիսի 9-ին, ծույլ հայտնել որպես շրջանակներում, ես էլեկտրոնային փոստի միջոցով միջնորդություն եմ ներկայացրել, որով խնդրել եմ նույն օրը նշանակված դատական միստը հետաձգել, այն պատճառով, որ Արմեն Գևորգյանի կնոջ, Դամարը Գևորգյանի մոտ հայտնաբերվել է COVID-19-ը։ Եվ բնականաբար Արմեն Գևորգյանը լինելով կոնտակտավոր, չի կարողանալ մասնակցել այդ դատական միստին։ Միևնույն ժամանակ ես դատարանից խնդրել եմ, որպեսզի Դամարը Գևորգյանի մոտ կորոնավիրուսի հայտնաբերման փաստը դրված դատական քննության պայմաններում չհրապարակի։ Սակայն հետագայում այն բժշկական բնականաբար գաղտնի հանդիսանալու պատճառը բանության։ Սակայն հետագայում մամուլի տեղեկացան, որ դատական ինչ-թե հետաձգվել է, սակայն միևնույն ժամանակ տեղեկացան, որ դատարանի կողմից այդ տեղեկատվությունը այնուամենայնիվ հրապարակվել է դրված դատական քննության պայմաններում և այն դատել է հանրամաչելը։ Անկեղծածած մեր մոտ տարածությամբ այդ հանգամանքը առաջացրեց, որովհետև ինչպես ես արդեն նշեցի, այդ միջնորդության մեջ ուղղակի արգելք է սահմանած դատարանի համար նման տեղեկատվությունը հրապարակելու վերաբերյալ։ Մենք բնականաբար փորձեցինք պարզաբանում ստանալ ձեզանից և կապ հաստատեցինք ձեր աշխատակազմի հետ, որպեսզի հասկանանք ինչով է պայմանավորված դատարանի նման վարկելիցը։ Մեզ ձեր աշխատակազմի աշխատակիցներից մեկը հայտեց, որ դուք հրաժարվում եք անհասարակ որևէ տեսակի վերաբերաբերել պարզաբանում սահմանը։ դրանից հետո մենք դեռ դիմեցինք ձեր, այս անգամ արդեն գրավոր ֆորմատով, նույնպես պարզաբանում ստանալու համար։ Եվ դուք կրկին մեզ որևէ տեսակի պարզաբանում վերաբերաբերել չտվեցիք։ Եվ մեր մոտ առաջացած այդ ժամանակ տարածությունը ավելացավ, որովհետև բարոյական տեսանկյունի ձեր կողմից դրսևորված բարձրագիծը որևէ կերպ չի կարող տեղավորվել ողջամի տրամաբանության մեջ։ Այդ ժամանակ գնահատելով ձեր գործողությունները որպես համատեղություն, քանի որ որպես ցանկիա բժշկական գաղտնիքը պաշտպանում ուներ քրեական օրենքով։ Եվ մինչ օրս մենք նույնպես այն կարծիքին ենք, որ դուք կատարել եք համատեղություն և պետք է պարտադրի դրաման ենթարկել քրեական պատասխանատվություն։ Մենք ինչ արեցինք այդ ժամանակ։ Մենք դիմեցինք գլխավոր դատակազմին, այսինքն ներկայացրեցինք հաղորդում համատեղություններ վերաբերյալ, որոնք խնդրել են ձեր կողմից Դամարը Գևորգյանի անձնական կյանքի վերաբերող տեղեկատվությունը առանց նրա համապատասխան թույլ տվության հրապարակելու փաստի հաղթի հարուցել քրեական գործ։ Եվ նախաքննություն կատարելու համար այն ուղարկել հետագայում իրավասու քրեական մարմին։ Քանի որ ես վստահեմ ու ինքս ստանում եմ արդյունքի դատարան, որ ձեր գործողությունները արտասնապես գոնե քրեական օրենսդրի 3 հարցակազմից գոնե որևէ մեկի համապատասխան։ Դա կլինի պաշտոնական հրաձգությունների չարաշահումը, դա կլինի պաշտոնական ամբողջություն, դա կլինի անձնական տվյալների օգտագործում, իրացում, գոնե որևէ մեկին այս հանցակազմերի ձեր գործողությունները արտասնապես միանշանակ համապատասխան։ Այդ ժամանակ գլխավոր դատախազությունը մեր հաղորդումը վերահաստատեց հատուկ քննչական ծառայության քննարկմանը, և հատուկ քննչական ծառայության պետական ենթությանը մեզ հիշում հայտեց, որ իբրև մեր հաղորդումը վերահաստատական է, ընդհանրական է, չի պարունակում կոնկրետ տվյալներ հանցագործել հանգամանքների
իմասին ու դու եք ահստրեք հրաժարվեցին ինձեր նախապատրաստել։ Բնականաբար մենք դա ստացելով որպես անհրաժեշտություն այն հետագան ողակել ենք դատել կասով, դեպի միևնույն ժամանակ այդ հարցը քննարկման առարկային բացել նաև մարդու իրավունքների պաշտպանում։ Նրա ուշադրությանը հրավիրելով այն հանգամանքին, թե ինչպես է ստացվում ներողություն հարկին դատրան, որ ձեր քրտի իրավունքության վերաբերյալ հրապարակված ծերեցության առումով կենտրոն երկրորդ մարաշ վարչական շրջանների քնչետոն բաժում հարուցրել է քրեական գործ, այն էլ երկու հոդվածներով, վշտական կազմում հրապարակել են և արտաքին տվյալների հրապարակել և տարածել հանցեկազմերով։ Իսկ մեր դեպքում, երբ որ նույնպես խոսքը դնում ենք վշտական կազմի հանդիսացող տեղեկատվության մասին, ոչ միայն քրեական գործ չի հարուցվել, այլ ապա մուտք չեն նախապատրաստել, որպեսզի պարզեն ձեր գործողություններով հանցեկործության հաստատիչները հասկանան, թե ոչ։ Բնականաբար մարդու իրավունքների պաշտպանումով այդ հանգամանքը նույնպես տարակուսանք առաջացրեց, և համապատասխան պարզաբանում ստանալու համար մարդու իրավունքների պաշտպանը դիմել գլխավոր դատախազը։ Այն հարցադրման, թե ինչպես է ստացվում, որ տվյալ դեպքում քրեական հետախուզման մարմինները դրսևորել են ակնհայտ պարբերակված մոտեցում։ Գլխավոր դատախազությունը այն ժամանակ կրկին դիմեց հատուկ քնչական ծառայությանը, բայց այս անգամ ունակի հրահանգով նյութեր նախապատրաստելու, քանի որ այո, մեր հաղորդում այդ նախագծին տվյալները ի վերջո պահպանվում են։ Հատուկ քնչական ծառայությունը այդ ժամանակ նյութեր նախապատրաստելու արդյունքում որոշում դարձավ քրեական գործի հարուցումը ներժնում ազգը։ Ի դեպ կրկին նշում հարգելի նյութեր նախապատրաստել միայն մարդու իրավունքների պաշտպանի պատշաճ արձագանքից հետո։ Հավիրին դատրան ոչ, եթե թոր թուրտը ես շահամետին, դրամամանությունը եվ փող կապակցվածունը ես արսին ձեր համար հասկանում եմ, կարղը շահամետին շտրակալություն։ Այդ ժամանակ ձեր քնիչը որոշում է կայացրել քրեական գործի հարուցումը ներդրելու մասին, արձանագրելով, որ ինչպես ձեր առարկում հանցագործության հարկանիշներ չկան, բայց միևնույն ժամանակ ուշադրել այն հանգամանքը, որ այդ նույն որոշման մեջ քնիչը արձանագրել է, որ ձեր առարկը գոյություն ունի օբյեկտիվ իրականության մեջ, այսինքն դուք կատարել եք այն, այսինքն դուք հրապարակել եք համապատասխան թույլտվության բացակայության դեպքում Տամար Գևորգյանի վերաբերող վշտական գաղտնի համապատասխան պահպանելու ծերծությունը։ Եվ զավեշտալի դեպք որն է, որ այն նյութերի նախապատրաստման ժամանակ դուք չեք հրավիրվել և բացակայություն չեք հրավիրվել։ Եվ ամենազավեշտալի դեպք որն է, թե իրականում ինչպես է հատուկ քնչական ծառայությունը պատճառաբանել ձեր բաղուկ իրականացող մարմին չհրավիրելը և բացակայություն ձեզանից չվերցնելը։ Գիտեք ո՞նց։ Դա կարող է լինել դատարանի նկատմամբ գործադրվող ճնշում։ Սա ասում այն քնչական, հատուկ քնչական ծառայությունը, որը նույնիսկ քննական գործով այդ ժամանակ համապատասխան դատարանի գործով դատավոր Ֆելիքս Թոքյանին հարցակննելը որպես կողմ։ Սա ասում է այն հատուկ քնչական ծառայությունը, որը առանց համապատասխան ԲՏԿ-ի թույլտվության ուղղությունը կատարել դատավոր Դավիթ Նիկոլյանի աշխատանքը։ Սա այն նույն հատուկ քնչական ծառայությունը, որը քրեական հետապնդման է ենթարկել այդ ժամանակ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյան ենթարկման։ Եվ հարցերի դատարան, գիտեք, ո՞րն է ամբողջ այդ ամենիչի ամենակարևոր զավեշտը, թե ինչու են ձեզ բոլոր պետական մարմինները պաշտպանում։ Ի դեպս հատուկ քնչական ծառայությանը, իդեմ որ դատախազությանը, ինչու եք դուք բացահություն հարգելք դատարանը, ինչու դատավորների նյութ կարող են հարցեր քննել, կարող են նրանց նկատմամբ գործողություններ դատարել, իսկ ձեր ո՞ր չէ։ Միգուցե դա պայմանավորված է նրանում, որ դու ինչպես դատախազության կողմից, ինչու չէ նաև դատական իշխանության կողմից ընտրվել է որպես նույն քրեական գործով ամբողջովին դատավոր։ Այստեղ է խնդիրը հարգելի դատարան։ Դուք ուզեք թե չուզեք կաշտորված եք ինչպես դատախազությունից, այնպես էլ հատուկ քնչական ծառայությունից։ Ձեր նկատմամբ ավելի է հատուկ վերաբերմունք, և այս հատուկ վերաբերմունքը ընդգծեց արդեն իսկ իմ խոսքով։ Իսկ ճշտապես դատարանի կայուն աշխատելու իրավունքից բոլորիս հայտնի է, որ այն դեպքում, եթե կան կասկածներ օրինական դատարանի անկողմնակալության վերաբերյալ,
Այդտարանը պետք է դուրս գա դատարանի կազմից։ Տվյալ դեպքում դու պետք է հեռանաս սույն քրեական վարորդին, որպես հարուստ քրեական մշտող մարդ։ Այս ամեն ինչի համար պատմում հարգելի դատարան։ Իրավաբանական աուդիտորիայի համար կարծես թե ակնհայտ է։ Մենք ունենք ձեր հետ մեջ։ Մենք հանգանում ենք հարգելի դատարան, որպեսզի դուք ենթարկվեք քրեական պատասխանատվության, քանի որ ես կնդում եմ դուք կատարել եք հանցագործությունը։ Եվ մեր վեճը մինչ օրը շարունակվում է։ Դատական արձաններում մենք ներկա պահենք ունենք ձեր հետ զարգացող վեճ։ Եվ հայտնեմ ձեզ և ավելացնեմ այն տեսանկյունից, որ մենք ինչպես ներպետական արձաններում, այնպես էլ ներպետական արձաններից դուրս, մինչև վերջ այդ բացը քննարկման առարկայի դարձնելու, ընդդուք մինչև եվրոպական Երեթե բոլոր այն պետական մարմինները, թե դատախազությունը, թե հատուկ քչական ծառայությունը, ինչ չեն հայտարարում, դատական իշխանությունը, այն դարձին է, որ դատավորի համար ինքնաբացակ հայտնելու հիմք, կարող է հանդիսանել բացառապես դերյուր է բարույթի գոյությունը, ապա չարաչար տպավորություն։ Որովհետև անկողմնակալ դիտորդի տեսանկյունից դատավորի մոտ Դատավորության մասնակցությունը կրկնան բացասական վերաբերում կարող է առաջանալ նաև դու նրանց միջև վեճի առկայությունը։ Որը տվյալ դեպքում կրտնում եմ հարցը դատարան, ունենք, մենք ունենք ձեր հետ վեճ։ Բացի այդ, կարծում եմ զարգանում չի դատական պրակտիկայում, բազմաթիվ են այն դեպքերը, երբ որ առաջ է արձանի դատարանները, որոշում եմ կայացնում ինքնաբացակ հարցերի մասին, զուտ պայմանավորված այն հանգամանքով, որ դատավորը ունի վեճ դատավորության մասնակցի հետ։ Եվ որոնովներ պարտադիր չի, որպեսզի դերյուրը վարույթը գոյություն ունենա, որտեղ դերյուրը վարույթի գոյություն չունենալը միևնույն ժամանակ չի բացառում և չի դատարկում զուտ վեճի գոյությունը։ Եվ նման օրինակ, ասել լոգո մարկեր հանգրերովացան դատարանի վաղը նախորդանի վերաբերել ծնող քրեական գործով, որտեղ դատավոր գործողյանն է։ Ինքնաբացակի մասին որոշում ընդառաջ է, պայմանավորված այն հանգամանքով, որ նա հաղորդում է ներկայացնել անբախտանյալների պաշտպանների դեմ։ Ասեմ եմ հարցի դատարան, չէ՞ չի մասնակցել, ընդհանրապես հաղորդում է ներկայացնել, այսինքն պայմանավորված է եղել դատարան այդ որոշումը զուտ վեճի առկայությամբ։ Մասնավորապես դատարանը իր որոշման մեջ նշել է հետաքրքրությունը։ Իմ կողմից, իմ բարույթում, քնքող գործով, դատավորության մասնակիցների դեմ հանցագործության մասին հաղորդում ներկայացնելու պարագայում, գործը քննելը օբյեկտիվ և անաչառ դիտորդի մոտ կարող է ողջամիտ կարծիք հարուցել դատավորի անկողմնակալության և անաչառության վերաբերյալ։ Ըստ դրա կարծիքով կարող է ծրվել իշտեր գործի քննության օբյեկտիվությունը, այնպես է կայացվելի դատական արտերի արտահայտությունը։ Վեճտերման ավարտ, հարգելի դատարան ակնհայտ է, որ վարույթ դերյուրը հաղորդված չի, բայց միայն հաղորդման արտահայտությունը, բուն վեճի արտահայտությունը բավարար է երկու դատարանի համար, և ես նույնպես կարծում եմ, որ դա բավարար է, որպեսզի անկողմնակալ դիտորդի տեսանկյունից, դուք այլևս որպես օրինական դատարան չերեք։ Նկատում եմ ունեմ վերնգրալը, գտում ենք գործում գործով նախագով դատավոր Անուտ Արևեկյանը, հաշվի առնելով իր կարգավիճակը քրեական գործի շրջանակներում, առավել հուշարձան պետք է լիներ իր կողմից կատարված գործողություններում և դրանով ակնհայտ դիտորդին, որ չձևավորեր այնպիսի վերաբերմունք, որով կարող է կարծիքի տակ դրվել դատարանի անկողմնակալությունը ու անաչառությունը։ Դատավորանը Արևեկյանի բարձրագույնը, հատկապես Թամարա Գևորգյանը, վերաբերող վիշտական գաղտնի պանդող տեղեկությունը առանց համապատասխան համաձայնության հրապարակելը ավելի ոտնահարել է վերջինիս ազնագործությունների պաշտպանության դեր։ Նշած հանգամանքը փաստացի նվազեցնում է հասարակության վստահությունը դատավոր Արամ Արևեկյանի կողմից կայացվելիք հետագա որոշումների նկատմամբ, քանի որ ինչպես արդեն նշվեց, անկողմնակալ դիտորդի տեսանկյունից դատարանը ոչ միայն պետք է լինի անկողմնակալ, այլ նաև այդպիսի գոնե պետք է երևա։ Միշտ վերոբյալը կսայմ այն մասին, որ դատավոր Անուտ Արևեկյանը այլևս չի կարող ներող
Araç iması beraberinde nerede olur? Duk, boruşun kayasındayız.
թույլերսը որոշում կայացնել ընդհանրապես COVID հաստատ։ Ավելի բարձր դու կայացնել ես գնդում այլ ոչ թե որոշում։ Իսկ պետք է կայացնել որոշում դատավարական իմաստով։ Քանի որ այդ հարցը այլևս մեկնել է։ Դա դատավարական հարց է։ Եթե ով դու դատավարական հարցի շրջանակվելու քրեական դատավարության որոշումն համոզեն Կարո քարտի բարձրացած թե դեպքում թե հողանդակային առումը որոշում։ Որոշում չկայացնելու դու քարտի վտանգել ես նայած ամեն դերոթյանի հնարավորությունը դեր այդ ակտը վերակնության կարգով գործածելու։ Քանի որ բոլորը գիտեն գործնականում, երբ որ դատարանները արտացում են գրություններ, եւ փոմ այն հետագայում համտանումը գործարկեն, Վերջինս քրեական դատարանի դատավորների մեծ մասը առաջնորդելով ձևական դատավարով այն ցույցի առաջը քննության չեն արել, որովհետև դա ձևականությունը ունի գերության տեղ։ Սակայն փաստի դատավորությունը այս անգամ վերջինս քրեական դատարանը նման ձևական ընթացակարգով չի առաջնորդել, եւ ձեր գրությունը դիտակել է որպես որոշում, այն հետագայում քննարկել է եւ այն հետագայում նաեւ պետքան է։ Բայց նման ձևով որոշում կայացնելով, գրություն ավելի շուտ արտադրելով, դուք երկկողմ մտածել եք մեր հնարավորությունը վերակնության կարգով այն հողարկելու։ Եվ այդ բոլորը մենք ինչի կարող համոզել, որ դուք լինելով դատավոր եւ պրոֆեսիոնալ իրավաբան չգիտեք, որ դատավարական հարցերի լուծման արդյունքում կայացնում են մարդկային որոշում, թե ձևական, թե հողանդակային առումով։ Եթե ով տրամաբանական հարց Ինչու դուք կարացել եք գրություն նման ձևով վտանգելով մեր այն հետագա վերականության կարգով օգտվելու համար։ Հատուկ այս ամեն ինչը չի վկայում նրա մասին, որ դուք իսկ սկզբանը հատկապես չեք եղել օբյեկտիվ և դատավարական առումով ճիշտ որոշում կայացնել։ Բնականաբար այն։ Այկը մասը կանալի։ Երկրորդ պատճառը ճիշտ է օգտվել ձեր որոշման մեջ։ Գիտեք ինչու՞ն է Այն որ ձեր որոշումը եղել է ակնհայտ անձում եւ չպատճառաբանված։ Ձեր որոշումը հաղթել է ոչ միայն Արմեն Գևորգյանի ազատ տեղաշարժի իրավունքը, այլ նաեւ առաջացել ապահովման իրավունքը։ Որ ոչ պատասխան է դա անձի ողջ իրավունքը։ Ամբողջը վերաբերյալ է, սակայն ես նշել, որ Տամար Գևորգյանի կողմից Սույն գործով դատավոր Անդ Անդրեյանի դեմ հանձնագործել մասին հաղորդում ներկայացնել են չի կրել ձևական բնույթ և չի հետապնդել նպատակ վերջինիս ալեկտրականորեն ինքնապարտակի հիմք ստեղծելու համար։ Քանի որ ինչպես վերնշել ենք 09-06-20 թվականին էլեկտրոնային փոստի միջոցով դատարանի ներկայացված նշանը պաշտպանության կողմը դատարանի համար սահմանել է ուղղակի արգելք Դամար Գևորգյանի ազգային շարժի վերաբերյալ ներկայացումը հրապարակելու վերաբերյալ։ Նշված հանձնարարի վերաբերյալ հակառակ կարծիքը կարող են ունենալ լինել, եթե իրականում պաշտպանության կողմը միջնորդությամբ տեղեկացնել դատարանին Տամար Գևորգյանի մոտ COVID-19-ի հայտնաբերման հարցը, սակայն դիտման չսահմանել արգել այն հրապարակելու վերաբերյալ։ Հույս ունենալով, որ դատարանը արգելքի բացակայության պայմաններում կհրապարակի այն, որը հնարավորությունի հետագայում օգտագործել հարցադրության մասին հաղորդում տալու և բնականաբար ինքնապատասխանի միջոցություն ներկայացնելու համար։ Սակայն ինչպես արդեն երևում է գործի հաստատական հանգամանքների, պաշտպանության կողմը ոչ մի նմանատիպ կորանան գործողություն չի արել։ Բացի այդ, ի վերջո մեր և Սույն գործով նախագահով դատավոր Աննա Դանիելյանի միջև արտաբերչի քրեական բնույթը ծրում։ Որի կարգավորություն քաղաքացի է իրավականի, ազգի համար կարող է առաջացնել բացասական ոչ թանկանի իրավական հետևանքներ։ Այն է սուտ մատուցման համար քրեական հետապնդման հարուցման և իրականացման իրական վտանգը։ Հետևում է նշված հանգամանքների պայմաններում անտրամաբանական է կարծել, որ Սույն միջնորդությունը կարող է դրել ձևական բնույթ, առավելևս այն դեպքում, երբ Տամար Գևորգյանի կողմից հաղորդման մեջ նկարագրված Աննա Դանիելյանի գործողությունները որոնք մեր կողմից գնացել են որպես հանցագործություն մտահարդին և հորինված չեն։ Այդ ճիշտ հատանը ինչպես է հարցնել եմ, ներառված գործունեության օբյեկտիվ իրականության մեջ։ Եվ այն առնվազն երկու հաստատի մեջ արտացոլված քրեական գործի հարցումը ներժնում և դատարանի հետագա որոշման մեջ։
Arkadaşlar ne yapıyorlar? Damatken komik, damada gelirken yanıma patlatma, namaz ederken bahtekar uçan. Ne yapıyorlar? Dışlatan damatın pahalı dostu ve kutunu reza parakiyle ne damatın kutunu parçada görüşünü. Yine biraz daha ki bolur ortamları. Bolu tırtı olabilir bazma imamla, tepkiler hafta bücretleri, mezarlıkları, herakası zangı. Abadara, camına kaliteli kutunu, yaratma bücretleri, amin araçı devri. Hem doğruma camına da hak basın, doğru tavsiyeyle varlıkları ne zamanı görürken yere yere kanlı. Yerden değil, işte sınayı. Yere kanlı kınan kız bazı bir kokanı. Sipat eğer, patos konen tutanlı, yaman tanım varsa, bazı nasıl herkese sazan gibi, yer havuza götürmez. Ede o kadar namaz paylamalarını mağrafe kandıramadan akın sevmesi lazım. Bu adı tamamen görürken, kralı ve dinsinde namaz anlamda tutunmek parçalıyor, adil, sevgi. Arvini tatlara nam, bu kadar bir boz kadar. Yaz kadar numar. Mekun neyin de et peçe. Ay peçe kırılma işlesi yavadan, ay pesel bağlamakta on kalıyor. Yaz ne kadar kastım ben, bu çek kalı o bektim ki tatlı tesettim. Yere var lan kırılma kal, aynı anda de. Oraya yaz kadar numar, sanatlarına bu kesin tut yerlerde telefon pasasına bakacak. O sekund tüm emin işin on tutsunu bağlamaya, diye barışım gayesine dinlen hazır tercih olmasını istedim. Başkanım sen konuğunu imeye gücü almamış olmalı. Biraz geçiyor şimdi.